ինչ տեղի ունեցավ աշխարհում այս շաբաթ, ինչ տեսանք ու ինչ արձանագրեցինք։ Սիրիայում թեժ մարտերին դադար չկա, ՆԱՏՕ-ն կընդլայնի ռազմական ներկայությունը Սև ծովում։ Թուրքիայում ձերբակալությունների շարքը շարունակվում է, հերթահասավ Դիարբեքիրի քաղաքապետին։ Այս և աշխարհում անցնող շաբաթ տեղի ունեցած առավել ուշագրավ այլ իրադարձություններ կամփոփենք առաջիկա րոպեների ընթացքում։ Ես Մարինե Մելիքսեթյանն եմ, ողջույն։ Թողարկումը սկսենք Սիրիայում տեղի ունեցողից։ Այս շաբաթ ապստամբները հարձակում սկսեցին, նպատակ ունենալով ճեղքել կառավարական սորքերի Հալեպի արևելյան շրջանների պաշարումը։ Գրոհների հետևանքով առնվազն 15 խաղաղ բնակիչ զոհվեց, ավելի քան 100 մարդ վիրավորվեց։ Իսկ ռուսական օդուժը պաշտոնական Մոսկվայի պնդմամբ 10 օր է, ինչ ավիահարվածներ չի իրականացրել Հալեպում։ Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտնեց, որ Վլադիմիր Պուտինը ներկա պահին ոչ նպատակահարմար է համարում Հալեպի ուղղությամբ օդային հարվածների վերսկսումը։ Սակայն Ռուսաստանը իրավունք է վերապահում ծայրահեղ անհրաժեշտության դեպքում բոլոր միջոցներն օգտագործել սիրիական բանակին աջակցելու համար։ Ավիահարվածները չվերսկսելու պատճառը, Պեսկովի խոսքով, Հալեպում մարդասիրական դադարը շարունակելու մտադրությունն է։ Այդ ժամանակ հատուկ բացված միջանցքներով քաղաքը կարող են լքել խաղաղ բնակիչներն ու հեռանալու ցանկություն ունեցող գրոհայինները։ Ի դեպ, անցնող շաբաթվա ընթացքում հերթական անգամ կրակ բացվեց Դամասկոսում Ռուսաստանի դեսպանատան ուղությամբ, հաղորդվեց, որ վնասը միայն նյութական էր։ Մակյան վտանգության խորհուրդը դատապարտեց հարձակումը։ Իսկ Ռուսաստանի գործողություններով անհանգստացած է Հյուսիսատլանտյան դաշինքը։ Այդ երկրի ռազմական ներուժի ընդլայնումը և իր հարևան երկրների վրա ռազմական ուժի կիրառման պատրաստակամությունը նշանակում են, որ ՆԱՏՕ-ն պետք է արձագանքի։ Բրյուսելում ՆԱՏՕ-ի պաշտպանության նախարարների այս շաբաթվա հանդիպումից հետո հայտարարել է դաշինքի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Նրա խոսքով Բուլղարիան ու Ռումինիան անհանգստացած են Սևծովյան տարածաշրջանում Ռուսաստանի պահվածքով։ ՆԱՏՕ-ի անդամ երկրները պատրաստվում են ընդլայնել իրենց ռազմական ներկայությունը Սև ծովում։ Կանադան, Գերմանիան, Նիդերլանդները, Լեհաստանը, Թուրքիան ու Միացյալ Նահանգները հայտնել են այդ հարցում իրենց ավանդը ներդնելու պատրաստակամության մասին։ Այնուամենայնիվ Ստոլտենբերգն ընդգծել է, որ չեն ցանկանում հակամարտել Ռուսաստանի հետ, ոչ էլ նոր սառը պատերազմ են հրահրում։ Դաշինքի անդամները պատրաստ են մոտ ապագայում Ռուսաստան ՆԱՏՕ խորհրդին նիստ անցկացնել։ ՆԱՏՕ-ի անդամ մի շարք երկրներ լրացուցիչ ուժեր են հատկացնելու նաև Մերձբալթիկայում ու Լեհաստանում բազմազգ գումարտակներ ստեղծելու համար։ Ստոլտենբերգը հայտնել է, որ հաջորդ տարի ընդհանուր առմամբ շուրջ 4000 զինվոր կտեղակայվի Էստոնիայում, Լատվիայում, Լիտվայում ու Լեհաստանում։ Բազմազգ այդ գումարտակները կղեկավարեն Մեծ Բրիտանիան, Կանադան, Գերմանիան ու Միացյալ Նահանգները։ Մեր ուղերձը սա է, ՆԱՏՕ-ն միասնական է, դաշինքի անդամ երկրների ցանկացածի վրա հարձակումը դիտարկվելու է որպես հարձակում բոլորի վրա։ Թուրքիայում ձերբակալությունների շարքն այս շաբաթ էլ շարունակվեց։ Հիմա էլ թուրք իրավապահները ձերբակալել են երկրի խոշորագույն քաղաքներից մեկի՝ Դիարբեքիրի քաղաքապետին, Գյուլթան Քշանակին, ինչպես նաև ավականու անդամ համաքաղաքապետ Ֆրատ Անլեին։ Նախկինում Թուրքիայի խորհրդարանի պատգամավոր Դիարբեքիրի առաջին կին քաղաքապետ ընտրված Քշանակը հայտնի քաղաքական գործիչ է, Թուրքիայի քրդամետ ժողովրդների դեմոկրատական կուսակցության անդամներից մեկը։ Դիարբեքիրի հանրապետական դատախազության հաղորդագրության համաձայն ձերբակալվածներն իրենց հրապարակային ելույթներում Թուրքիայի մահաբեկչական խմբավորում համարվող քրդական աշխատավորական կուսակցությանն ուղված զորակցական կոչեր են հնչեցրել։ Դատախազությունը տեղեկացնում է նաև, որ նրանք մեղադրվում են քաղաքապետարանին պատկանող փոխադրամիջոցներով զոհված քուրդ զինյալների աճյունները փոխադրելու մեջ։ Կալանավորումից բացի դատախազը հնգորյա սահմանափակում է դրել նրանց տեսակցությունների ու շփումների վրա, այդ թվում փաստաբանների հետ։ Ի դեպ, Գյուլթան Քշանակն իր հրապարակային ելույթներում բազմիցս խոսել է հայոց ցեղասպանության դատապարտման առաջեշտության մասին։ Նշան, որ ժողովրդների դեմոկրատական կուսակցությունը այս ձերբակալություններն անօրինական է որակում և սկսել է բողոքի ակցիաներ անցկացնել, ոստիկանների հետ բախումներից խուսափել չի հաջողվում։ Միջազգային հանրության կարծիքով պաշտոնական Անկարան իր ձերբակալությունների այս շարքով հաճախ խախտում է մարդու իրավունքները։
ՄԱԿ-ը Դիարբեքիրի քաղաքապետարանի համանախագահներ Գյուլթան Քշանակի եւ Ֆրատ Անլեի ձերբակալությունների առնչությամբ կատարված հայտարարության մեջ Թուրքիա իշխանություններին կոչ է արել հարգել մարդու իրավունքները։ ՄԱԿ-ը Թուրքիայի իշխանություններին ցանկանում է հիշեցնել, որ նույնիսկ արտակարգ դրության ռեժիմի պարագայում անհրաժեշտ է պահպանել օրինականության, համաչափության, արդար դատաքննության ու անմեղության կանխավարկածի բոլոր կանոնները։ Իսկ Եվրախորհրդարանը կոչ է արել Անկարային ազատ արձակել բանտարկված այն բոլոր լրագրողներին, որոնց առանց ապացույցների մեղադրել են Թուրքիայում ռազմական հեղաշրջման փորձին մասնակցություն ունենալու մեջ։ Human Rights Watch միջազգային իրավապաշտպան կազմակերպությունը հրապարակել է Թուրքիայի բանտերում հուլիսի 15-ից մինչ օրս տիրող իրավիճակի մասին զեկույց։ Անցկացված հետազոտության արդյունքում պարզ է դարձել, որ Թուրքիայի բանտերում մարդու իրավունքները ոտնահարվում են ամենասարսափելի ձևով։ Վկայությունների ընթացքում դատապարտյալները պատմել են, որ իրենք ենթարկվում են դաժան ծեծի, ինչպես նաև սեռական բռնության։ Human Rights Watch-ը կոչ է արել Թուրքիային հետևել մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող միջազգային կազմակերպությունների սահմանած նորմերին ու վերջ դնել բռնության կիրառմանը երկրի բանտերում։ Անդրադառնանք միգրացիոն ճգնաժամին։ Այս շաբաթ ապամոնտաժվեց Ֆրանսիայի Կալենավահանգստի մերձակայքում գտնվող գաղթականների ջունգլի կոչվող ճամբարը։ Ջունգլիում շուրջ 7000 մարդ էր բնակվում։ Հազարավոր գաղթականների տեղափոխել են Ֆրանսիայի տարբեր շրջաններում գտնվող փախստականների համար նախատեսված կենտրոններ։ Սակայն ճամբարի ապամոնտաժումից հետո էլ բազմաթիվ գաղթականներ մնացել ու գիշերել են ճամբարի տարածքում։ Կալեն Բրիտանիային ամենամոտ ֆրանսիական քաղաքն է։ Շատերը չէին ցանկանում հեռանալ ջունգլի կոչվող այդ ճամբարից, քանի որ ցանկանում էին հասնել Մեծ Բրիտանիա, որտեղ գաղթականների կարծիքով աշխատանք գտնելու ավելի մեծ հեռանկարներ կան։ Մեծ Բրիտանիա հասնելու համար գաղթականները հաճախ օրենքներ էին խախտում, ինչն էլ առաջացնում էր Կալեի բնակիչների դժգոհությունը։ Վերջինները պահանջում էին փակել ճամբարը։ Ֆրանսիայի իշխանությունները մտավախություն ունեն, որ գաղթականները կարող են վերադառնալ եւ նոր ճամբար հիմնել։ Բրիտանիան համաձայնել է ընդունել 250 երեխային։ Ի դեպ, մինչ ջունգլիից հեռանալը մի խումբ գաղթականներ հրդեհել էին ճամբարի մի մասը։ Միացյալ Նահանգներում նախագահական ընտրություններին ընդամենը 10 օր է մնացել։ Պայքարն ավելի է թեժանում երկու մրցակիցների միջև՝ դեմոկրատ Հիլարի Քլինթոնի ու հանրապետական Դոնալդ Թրամփի։ Հետաքրքիր է, թե այդ երկու թեկնածուների միջև ընտրության պարագայում ինչ նախապատվություն ունի ամերիկահայությունը։ Հայդատի ամերիկայի հանձնախմբի հայտարարությունից պարզ է դառնում, որ միասնական նախապատվություն թեկնածուներից որևէ մեկին չի տրվելու։ Հայ-ամերիկյան խնդիրներին առնչվող իրենց քաղաքական առանձնահերթությունների վերաբերյալ նախընտրական արշավի ներկայացուցիչների հետ խորհրդակցություններից ու թեկնածուների նախկին ձեռքբերումներն ու դիրքորոշումներն ուսումնասիրելուց հետո հայդատի հանձնախմբը եզրակացության է եկել, որ չի աջակցելու ոչ Հիլարի Քլինթոնին, ոչ էլ Դոնալդ Թրամփին։ Միևնույն ժամանակ հանձնախումբն ամերիկա հայերին կոչ է արել ակտիվ մասնակցություն ունենալ ընտրական գործընթացներում եւ իրենց ձայնը տալ դաշնային, նահանգային ու տեղական մակարդակներում առավել ակտիվ թեկնածուներին։ Իսկ Միացյալ Նահանգների գործող նախագահ Բարակ Օբաման ակնհայտորեն իր նախապատվությունը տալիս է Հիլարի Քլինթոնին։ Դոնալդ Թրամփին ընտրողների աչքերում գցելու գործընթացից նա այլ հեռու չի մնում։ Օբաման մասնակցել է Jimmy Kimmel Live ժամանցային շոուին, որի ժամանակ կարդացել ու մեկնաբանել է իր մասին Twitter սոցցանցում արված բացասական գրառումները։ Դրանցից մեկը գրել էր հենց հանրապետական թեկնածու Թրամփը։ Մեջբերեմ այդ գրառումը։ Բարակ Օբաման կմտնի պատմության մեջ որպես Միացյալ Նահանգների պատմության ամենավատ նախագահը, գրել էր Թրամփը օգոստոսի 2-ին։ Ի պատասխան Օբաման ասել է. «Համենայն դեպս ես կմտնեմ պատմության մեջ որպես նախագահ»։ At least I will go down as a president. Կստեղծվի աշխարի ամենամեծ ծովային արգելոցը։ Եվրամիության անդամ ու 24 այլ երկրների պատվիրակները հավանություն են տվել Անտարկտիկայի Ռոսի ծովի տարածքում աշխարի խոշորագույն ծովային արգելոցի ստեղծմանը, որի մակերեսը կկազմի ավելի քան 1.5 միլիոն քառակուսի կիլոմետր։ Այս որոշումն ընդունվել է Անտարկտիկայի ծովային կենդանի ռեսուրսների պահպանման հանձնաժողովի նիստում, որն անցկացվել է ավստրալական Հոբարտ քաղաքում։ Ծրագիրը կտևի 35 տարի։ Այդ ընթացքում ծգնորսությամբ զբաղվել կթույլատրվի միայն հատուկ շրջաններում, այն էլ հետազոտությունների համար։ Հաղորդվում է, որ նախորդ տարի այս ծրագրին դեմ էր արտահայտվել միայն Ռուսաստանը, այս անգամ համաձայնել է։
Բնապահպանները հույս են հայտնել, որ սա սկիզբ կդնի միջազգային ջրերում նման նոր արգելոցների ստեղծման համար։ Այս իրադարձություններով առանձնացավ Արտաքին աշխարհն այս շաբաթ։ Թարմ ու հետաքրքիր տեղեկատվությամբ կհանդիպենք երկուշաբթի։